2026 թվականի հունվարի 1-ից հետվճարի սահմանաչափերը վերանայելու ենք դեպի վերև։ Այսօր գործող 12%-ի փոխարեն մենք այն սահմանելու ենք 20%-ի չափով, որը մոտավորապես միջինում բարձրացնելու է կենսաթոշակները 3-ից 3500 դրամի սահմաններում։ Միջին հետվճարը 12%-ի պայմաններում մոտ 4000 դրամ է, 4000, 4100 դրամ, եւ քաղաքացիները մեր, ովքեր ստանում են նպաստներ եւ կենսաթոշակներ, կարող են կրկին ինքնուրույն, կատարելով անկախիկ առևտուր, բարձրացնել իրենց կենսաթոշակները եւ նպաստները։ Եւ ես կարծում եմ, որ մենք այս նորարարական գործիքները պետք է ավելի համարձակ եւ ակտիվ կիրառենք, որպեսզի միանգամից մի քանի նպատակի հասնենք։ Կարծում եմ, սա շատ կարևոր ձեռքբերում է լինելու 2026 թվականին մեր պետության համար եւ մեր բոլոր կենսաթոշակառուների եւ նպաստառուների համար, եւ առիթը օգտագործելով ուզում եմ նրանց բոլորին կոչ անել, հատկապես նրանց, ովքեր որ իրենց կենսաթոշակ եւ նպաստը ստանալիս գնում եւ միանգամից կանխիկացնում են այդ գումարը եւ ըստ էության կանխիկ են առևտուր անում, դա չանել, այլ իրականացնել անկախիկ առևտուր եւ դրանով իսկ նորից ըստ էության իրենց կենսաթոշակի բարձրացման հարցը պահել իրենց ձեռքերում։